Ելույթը կբաժանեմ երկու մասի. Արդյոք խախտվել է օրենքը, թե ոչ? Բացարձակ համաձայնը, պարոն Արոյան, բացարձակ օրենքը չի խախտվել, և ենթավորից դրական ապտերը ես, որ կան քաղաքապետարանի կողմից, ընդված չեն խախտվել. Հարցուրիզը ընձրակերվում, արդյոք քաղաքապետարանը, իշա քաղաքապետարանի և քաղաքացուն, Երևանի քաղաքացուն, օգտվել է այս օրենքների իրականացնելիս, թե ոչ? Պատասխանս միանշանակ է ոչ. Եվ ասեմ, ընդամենը մեկ չեմ սիրում կարդալ, բայց հայտնի օրենքի երրորդ հոդվածի երկրորդ կետը կկարդամ, որը քանի անգամ դուք ցիտեցիք, հետևյալն է, որ ամայնքի հավականու որոշմամբ ավտոկայանատեղ կազմակերպելու իրավասյունը կարող է վերապահվել նաև ֆիզիկական և իրավաբանական անձանց, որոնք իրականացնեն Թուրքի գանձումը ամայնքի ղեկավարի հետ կնքված պայմանագրին անպատասխան։ Սա այն կետն է, այն օրենքն է, որտեղ հնարավորություն է տվել քաղաքապետարանին իր ցանկությամբ մանյուղներ, իր ցանկությամբ տնօրիներ այն, ինչը չէր կարելի այդպես տնօրինել։ Ես կարծում եմ այս կետը առնվազն պետք է, իզես պետք է առաջարկեմ, որ օրենքում փոփոխություն լինի, որ գրվի, որ դեպքում, լսում եք ուշադիր, չի կարելի թույլ տալ, որ նման հարցերը տրվեն մասնավորին։ Այս դեպքում դուք առաջնորդվել եք ոչ Երևանի քաղաքապետարանի և Երևանի քաղաքացու շահերով, որովհետև եթե դուք ասում եք 10 միլիոն դոլար չունենք, որպիսի ներդրման համար դնեինք, հետո եկամուտ ստանայինք, այնուհետև մեկ ուրիշ փաստարկ եք բերում, որ մտավախություն ունեինք, որ կարող էինք հետ չբերել, այստեղ կներեք, ուրեմն դուք շատ սիրողական մակարդակով եք վարվել, այլապես պետք է շատ փոքր, եթե ուսումնասիրեիք համաշխարհային փորձը, Ֆրանսիայի օրինակը բերեցիք, Փարիզի և Եվրոպական երկրներին, սա կերշահույթ ապահովող ոլորտ է, բարեկամ։ Դուք չունեք վերլուծական կենտրոն, դուք լուրջ կազմակերպություն եք, չունեք կանխատեսումների բաժին, որտեղ պետք է ֆիքսեին, որ սա գերշահույթ է ապահովում։ Եվ ավելի մի զավեշտ պետք է ասեմ պայմանագրի մեջ, որտեղ կարծես թե ի վնաս Երևանի քաղաքապետարանն է կնքված։ Պայմանագրի 4-րդ կետի առաջի, 4-րդ հոդվածի առաջի կետն եմ կարդում։ Սույն պայմանագրով կատարողի մատուցասարրության դիմաց վճարվող գումարը կազմում է փաստացի հավաքագրված Թուրքի և գանձված վարչական տուգանքի անագումարի 70%-ը։ Ընդ որում, ուշադիր էստեղ ուշադիր լսեք, 14 թվականից սկսած մինչև սույն պայմանագրի գործողության ժամկետի ավարտը տվյալ տարվա ընթացքում մատուցասարրության դիմաց կատարողին վճարման ենթակա գումարը չպետք է պակաս լինի 13 թվականի մատուցասարրության արդյունքում։ Այսինքն, եթե պակաս է լինում, քաղաքապետարանը պարտավորի ինք իր բյուջեից այդ պակասը լրացնի, աբսուրդ է սա, այսինք ինչ է նշանակում, պետք է անպայման լինի այնքան, ինչքան 13 թվականի առաջին ամիսներին, դուք շահագրգռված կլինեք այդ 9 ամիսների ընթացքում և Թուրքեր գանձել և վարչական տուգանքներ բերել, եթե 14 թվականին դա չի բավարարում քաղաքապետարան, պետք է լրացնես, պայմանագիրը պարտադրում է, սա ինչ զավեշտ է։ Ես կարծում եմ, որ Երևանի քաղաքապետարանը այս պայմանագրի ձևակերպանը չի մասնակցել, սա միակողմանի պայմանագիր է։ Լավ, հիմա գանք ըստ էության, թե ինչպես է կնքվում Հայաստանում պայմանագրերը։ Մենք շատ լավ գիտենք, որ մրցույթ, երբ հայտարարվում է, մրցող կազմակերպությունը, որը պետք է հաղթի, արդեն 4 ամիս առաջ գիտի, որ պետք է ինքը հաղթի այդ մրցույթը, արդեն շինանույթը դեղորայքները գնում է, 4 ամիս հետո մեկ էլ պարտադիր բերում նրա անունը ֆիքսվեն, թե նա է հաղթել։ Ինչի մասին է խոսքը, թե թափանցիկ կատարում ենք, չգիտեմ, մրցույթ և այլն։ Սա շատ վատ պայմանագիր է, սա Երևանի մասին չմտածող պայմանագիր է, սա Երևանի ոչինչ չտվող պայմանագիր է, սա կոռուպցիոն դաշտում կնքված պայմանագիր է, ինչպես եւ նախորդ թի մասին խոսում էին արագաչափերի։ Այս կոռուպցիան այսօր պետական հավաքարք է նանիցում է, ցանցաթաղանթի է վերածել, ցավոք սրտի քաղաքապետարանը այդ կոռուպցիոն դաշտում է գործել նման պայմանագիր կնքելուց։ Եկեք մարդավարի ազնիվ տղամարդավարի խոսենք, այս պայմանագրով դուք Երևանին հարվածում եք, դուք Երևանում հարվածում եք, կարող եմ ձեզ հետ բացարձակ բանավիճել և բացատրել, թե դուք որտեղ եք։ Դուք ասում եք, որ տեսել եք, ընդեղ շատ մարդիկ են հավաքվում, մեքենաներ դրա համար կայանատեղիք են կազմակերպել, դա ճիշտ տրամաբանություն է։ Այսօր Երևանում տեղեր կան, որ տարբեր նպատակներով մարդիկ են հավաքվում, կանայք են հավաքվում, եւ գնացեք ընդեղ ուրեմն դրեք, կարմիր, գծեր, քաշեք հավաքեք, դա ճիշտ տրամաբանություն է։ Այդ ուզում եք դրանով համոզել, որ դուք ճիշտ եք առաջնորդվել։ Վերջինը, դուք նշում եք, հա, ձեր մոտ ամուսից չեք, դուք ինքներդ ձեզ ամուսից չեք, ձեզ կբացատրեմ, որ դու ամենայն խորհրդակ համոզեցի, որ ձեր մոտ չեք, խիստ կասկածում եմ, եթե մի քիչ գովեցի, որ լավ եք ձեր կուցում, չի նշանակում, որ կարագի ձեզ ամուսը։ Լավ,
ես խնդրեմ, որ բանավեճի հնարավորություն ստեղծի որևէ ռուսական բանակում զարգացման Երկ կողմանի փոխությունը շատ փոքր տեղ է։ Երկու մեքենա եթե կողքի կապում է, երրորդ մեքենան որպեսի անցնի, դա լուրջ վարպետություն է պետք։ Առավել երբ այդ օբյեկտներից դուրս են գալիս ժամանցային, տղեկը պետք է 5 րոպե էլ ցույց տա, որ այնտեղից են դուրս եկել, կանգնում ճանապարհը փակում է, այդ որտեղ է ձեր անվտանգության ապահովումը։ Ընդհակառակը պետք է դա միակողմանի լիներ եւ կարողանար այդ իսկապես անվտանգության խնդիրը դուք ավելի եք բարձրացրել։ Դուք ասում եք, համոզիչ կբացատրեմ, որ լավ եք արել։ Մենք այս քաղաքում ենք ապրում, մենք գիտենք, եւ վերջում մի առիթ դասեմ, որտեղ մի քիչ խանգարեց իմ արգարժան օպոնենտը։ Տեսեք, ասֆալտը չի բնել, ճանապարհ չի կառուցել, ոչինչ չի արել, եկել գիտեք, աշել ասում եք, դու ստեղ եթե կառուցես, պետք է փող տաս։ Եղբայր, մի օրինակ բերեմ, դուք կարող եք չէ 5000 դրամ դուրք սահմանել բոլորի համար, բոլոր վարորդների համար, դա ուղղակի գնար քաղաքապետարանի բյուջե, որ այսօր ասպետ 10 միլիոն դոլարի ընդհանուր բանել չունեմ այսօր։ Դուք եկել եք այսօր ինձ ապացուցում եք, որ այն թվերին մի հատ բան կար է, նալոգ, որ ասում էին, ոչ թե արկի առումով, նալոգ էին դնում ժողովրդի վրա այն գողականները, ասում էին, այսքան պետք է փոխտաս։ Այսօր ինձ բնակարանից դուրս եմ գալիս իմ մտքի մոտ այդ տարբեր գիծը տեսնում եմ, հասկանում որ ինչ-որ մեկը եկել ինձ վրա նալոգ է դնում, ասում է, դու քո տան դիմաց որ կակնես, պետք է ինձ փոխտաս, ինչի՞ եղբայր։ Մի խոսքով մի քիչ մտածեք, որ հակա Երևանյան օրենքը եւ տեսնենք միասին ոնց կարող ենք ձեզ օգնել, որտեղ բաներ կա, որ գիտեմ, որ դուք չեք կարող անի, որտեղ մեր պետության մենթալիտետը գիտենք։ Մեզ ասեք, ինչով ձեզ օգնենք։ Ձեզ կփրկենք նորմալ օրենք ունենակ եւ Երևանը կօգտվի, ես որպես Երևան քաղաքացի կօգտեմ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։